Նախագահություն, հարգելի նախագահություն, գործընկերներ, կարծում եմ, որ ոչինչ չպետք է խնայենք այս բարեփոխումները կյանքի կոչելու համար, քանի միլիարդ ուզում է պահանջվի, մենք պիտի ամեն օր ցույց տանք, որ նեցուկ և զորավիգենք մեր ոստիկանությանը, և այս բարեփոխումները, այս սպասված բարեփոխումները իսկապես կենսական կարևոր են, իսկ մինչդեռ այս պահին բողոքի ակցիա է տեղի ունենում Արարատի մարզի Հովտաշատ գյուղում, գյուղացիները բողոքում են և ոստիկանները փորձում են այս համավարակի պայմաններում իրենց պարտականությունները կատարել, հասկանալիորեն վիճակը գնալով լարվում է, մենք այսօր հակառակորդների օր ենք ունեցել, 517 դեպք ունենք, վարակակիր 10,000-ի շեմը արդեն հատել ենք, ընդհանուր վարակակիր ունենք 6,368 արձանագրված, ահագնացող թիվ ունենք 16 մահ։ Ես կարծում եմ, որպես ազգային ժողով պետք է նաև նախաձեռնող լինենք ներգրավվելու այն որոշումների կայացմանը, որ պարետատունն է այլևս իրականացնում, և որպես ազգային ժողով չենք կարող անմասն մնալ այդ գործընթացից, ինձ զանգահարում են բժիշկներ, բուժաշխատողներ, նաև արտերկրից մեր հայրենակիցները շատ անհանգստացած, և կարծում եմ այս իրականությունը մեզ չի կարող ուղղակի մի կողմում քաշված թողնել, կարծում եմ նաև մեր ընդդիմադիր գործընկերները ևս իրենց քաղաքական շահը պետք է մի կողմ դնեն, և ամբողջությամբ պիտի լծվենք մեկ միասնական նպատակի, կյանքեր փրկելու նպատակին, պիտի գտնենք այնպիսի գործիքներ, որոնք իսկապես ստեղծված իրավիճակից ելք կապահովեն։ Կոչ եմ անում անհապաղ ձեռամուխ լինել և ինչ-որ փակ, բաց ռեժիմով լսումներ սկսել, հրավիրել այստեղ առողջապահության նախարարին, պարետին, ոստիկանապետին և քննարկել այս հարցը, ինչ-որ կերպ նաև ազգային ժողովին մասնակից և ինչ-որ կերպ ներգրավել այս գործընթացում։ Շնորհակալություն։